18 տարի շարունակ աշխատել են տարբեր պետերի հետ, ծառայության հետ, ծնվի ծառայության, մեկից գոհ եմ եղել, մեկից ոչ, բայց անօրինականությունները միշտ եղել են ամեն տարի տարբեր պետերի ժամանակ, բայց այս 1-8 տարվա մեջ ավելի շատ է այս նոր Ավետիսյանի ժամանակով, քան թե ասենք նախկիններում էր, էլի կարողանում էինք հարցեր լուծել, ներկայացնել պետերին, աշխատողներին, և լուծում էինք, խելոք մեր համար սկսում լուծվում էր, որը լուծվում էր, որը չէ, որը իմ միջոցով, որը իրենց, բայց անհնար է 1.5 տարի իրենց հետ ինչ-որ լեզու գտնել կամ ինչ-որ մի հարց բարձրացնել, ներկայացնել, իրենց դուրը չի գալիս, պետին դուրը անգամ չի գալիս, մոռանալով, որ ինքը ժամանակին, երբ որ աշխատել է մյուսների հետ, ինքը լաբորատորիայում է աշխատել, ու շատ լավ գիտեն իր գործողությունները կատարած, թե նախկինում, թե հիմա։ Հիաստափված, որ ունենք նման պետ, սննդի հարցում, որտեղ սննդը շատ կարևոր է մարդու համար, առողջության համար, այդ բոլորս գիտենք, թե ինչ է արտադրվում, որ արտադրամասում ինչ կա, ինչ մսամտեր, կատնամտեր, ընդհանրապես որակ չկա, ու իրա հեջ պետքն է չէ, օրինակ բերեմ, սա բամբասանք չէ, երողություն է, երբ որ ես իրեն խնդրեցի բելարուսական մսերի մասին գրեցի, հանդիպեցինք, հարցը բարձրացնեի բելարուսական միսը, որ ուղարկեն լաբորատորիա հետազոտելու, թե ինչպես է անցնում, հա, սահմանը, և ում են տալիս, ինչ են անում, ինչ է արտադրվում այդ մսով։ Ուրեմն ինքը մոռացավ, ինքը ցույց տվեց Facebook-յան իր էջի վրա գրած իմ 2 տողը, և կես ժամ փոխանակ խոսեինք մսերից, որակից, գործողություններից, թե հետագայում ինչ պետք է արվի, որ մարդու սպառողներին մենք ցույց տայինք, որ շատ նորմալ է միսը։ Ինքը ուրեմն կես ժամ իմ հետ կնոջ նման վիճում էր, թե ես ինչ եմ գրել Facebook-ում, այսինքն ես էլ լավ, ինչևից է, իրան թվում է, որ բացատրեմ էլի, գտնում եմ, որ նա արժանի չէ աշխատելու նման տեղ, պետ լինելով հանդերձ, զբաղված է միայն պարգևատրումներ տալով, բիզնես կլասով, այս կողմ-ընկողմ գնալով, գործողումների գնալով, ուրիշ ոչինչ չի հետարկրում, նոր ընդունված կադրերը ծառայությունում ուրեմն համապատասխան չէին իրենց աշխատանքին, որպես կլինեն ղեկավար, բանվոր, լաբարանտ, թե ինչ, ու ես ոնց բացատրեմ, այդ մսի պատմությունը ուրեմն իրենց ես խնդրեցի, որ գնալուց նմուշարու վերցնեն, ինձ էլ հետները տանեն, որովհետև ես չեմ վստահում իրենց լաբորատորիային, քանի որ ինքը նախկինում է նույնպես աշխատել է այդ լաբորատորիայում, և շատ փաստաթղթեր են կերծվել, ինչպես ասենք համի որակի, որ մի ժամանակ կար շաբաթ օրերը գիտենք բոլորս, համի որակ հաղորդումը հմեկով, և դա փակվեց, որովհետև պահանջում է այդ փաստաթղթերը, որի մեջ որ գրանցված էր այդ հետազոտությունների, ասենք պատասխանները, կներ կատնամթերք, մսամթերք, թե ինչ։ Ուրեմն ինձ գալիս է պատասխանը, որ իբր թե վերցրել են նմուշարու, այս պատասխանն է, սա կարող եք, հետո ես ձեզ ցույց տամ, և կխնդրեի լրագրողներին, որ ինչու ոչ, թող գնան այսօր այս համարակալած այս փաստաթղթի տակ, տեսնեն այդ ժամանակ ստուգվել է իրոք այդ միսը, թե ոչ։ Իբր միսը մաքուր է եղել, և պիտանի է, այստեղ ուրեմն, որ մանուզից կարդամ, երևի մեր ժամանակը չի ների, որ միսը լավ է, բայց ես խնդրել է իրենց, չէ, որ ինձ էլ տանեին, որ մի կտուր նմուշարել ես վերցնեի, համապատասխան պլոմբաց ամեն ինչով, որ ետանեի իմ ուզած լաբորատորիան ստուգելու, որովհետև ես չեմ բավարարվում միայն իրենց լաբորատորիայի պատասխանով, քանի որ գիտեմ դա կեղծված է լինելու, ես տալիս եմ մեկ ուրիշ լաբորատորիա ստուգման, վստահելով նրանց, և պարզվել է, որ տարբերությունը շատ մեծ է։ Հետ մասին, սնդամթերք ուրեմն դու ստվերայինը շատ-շատ են հիմա, ստվերային սնդամթերք արտադրող չեմ կարող ասել, բնակիչներ, սպառողներ, քաղաքացիներ, որ տանը կեղտոտ պայմաններում, կեղտոտ ամանների մեջ, հիվանդ լինելով հանդերձը, տուբերկուլոզով, ինչու՞ չէ, վեներական հիվանդություններով, կեղտոտ պայմաններով, շունը կողքը նստած ինքի հետ ամանների մեջ, ասենք մի սեղում կամ կարկանդակ է ծարկում կամ չգիտես ոտոք, բան, ախր որ մեկ ասենք, բոլորն էլ սպառողները գիտեն, բայց ինչ-որ արհամարում են ու միջոցներ ձեռք չի առնվում,
մի խոսքով աշխատանք չի տարվում, բաց, հատ, ձակ, սնդի ծառայությունում, չի տարվում, ուրեմն ես այստեղ մի հատ էլ կարող եմ փաստացող տելի ցույց տալ, որ ինձ տվեցին, ուրեմն իրենց մոտից ինձ տվեցին, որ ծանություն որպես, ես ծանոթացնեմ կրպակների աշխատողներին, սնդիկետերին, որ եթե տեղյակ լինեն, որ հանկարծ գնան ստուգեն ութերություններ գտնեն, պետք է ստուգանվեն 100 000 դրամով։ Ես մեծ սիրով արեցի, որովհետև պարապ ժամանակ շատ ունեմ, կարելի ասել, այդքանել ժամանակ զբաղված չէի, տվեցի։ Մի օր էլ պարզվեց, որ ումը որ տվել եմ, իրենք փաստորեն այդ հասցեները վերցնում էին, նախկինների մասին է խոսքը, սակայն Կարապետյան իշխանի ժամանակով։ Պարզվեց, որ այդ իմ տված հասցիները կարծես թե գործ են տվել իրենց, գնացել են ու ուրիշ գումարներ են կողքից հավաքել մարդկանցին, ինձ ասցին ձեզ չէր սազում, որ նման բան անեիք, էլի ասենք մեր տեղը ասել եք, որ ինչ, որքան տուգանեն, բայց ոչ օրինական տուգանք, ասենք տանեն վճարում կատարեին համապատասխան բանկում կամ բան։ Դա նախկին սապծի պետի օրոք։ Հա, նախկին սապծի, ես հիասթափվեցի արդեն, այդ ժամանակ ես խորհրդի, իրենց խորհրդի անդամն էի, և խորհրդում այնպիսի մարդիկ էին եկել ծվարվել, որ իրենք մսամթեր կարտադրողներ էլ կային, կաթնամթեր կարտադրողներ կային, որ իրենք չկարողանան գնալ։ Ես չէի ասի, որ Կարապետյան իշխանի ժամանակով ճիշտ է, թերությունները շատ են եղել, բայց մարդը մցրեց հացի մեքենաները հատուկ սարքեցին, մարդիկ գումարներ ծախսեցին, որ այդ մեքենաներով բերեն մաքուր պայմաններում, կամ ասենք մի խոսքով աշխատանքը երևում էր, գոն է մի քիչ, բայց այս նոր պետի կողքով Ավետիսյանի օրոք բացարձակ չի երևում այդ աշխատանքները, ընդհանրապես հետարքիր չէ, թե երևի Իրանից, կամ ինքը ոչ թե հետարքիր չէ, ուզենալ չի կարող, որովհետև այդ գրագիտությունը, այդ ամեն ինչ ինքը չգիտի, որ կարողանա կազմակերպի եւ այլն, հենց է աշխատողներն են իրենից դժգոհում, ինչու ոչ թող հայտարարեն նորից կառավարությունը, հա, Միրզոյանը, Արարատ Միրզոյանը, որ միջնորդել է իրեն գիշերով, առավոտը ստորագրել է տվերամանը վարչապետին, թող, թե ինչու ում ընտրեցին այդ երեք դուք լրագրողները, գիտեք բոլորը, թե չէ, ինչպես կատարվեց այդ ընտրելը գիշերվա կեսին, թող հիմա հայտարարություն տան, մեր Զովետ ինստիտուտի ինչու՞ չէ ավարտածները թեկուս տարիքով, բայց շատ խելացի ավարտած տեղը տեղին, հիմա չավարտած սովորած սննդից գաղափար չունեցողներն են լցվել այնտեղ, որոնց որ հետ աշխատել ես չեմ կարողանում։ Այ ինչ էլ փայլ, ինչ փաստեր կան ոլորտում, որ դու կարող ես ներկայացնել էլի մեզ սննդամթերքի հատկապես։ Իրա հետ կապված ռիսկային է, որ հատկապես որ սննդատեսակներ, ինչ կասեք։ Մսայինը բոլոր սննդամթերքները, այդով ինքը հետևի և տեսնի, թե հետ վերադարձը խանութներից մսամթերք, կաթնամթերք, ինչ ուզում է լինի, ժամկետները անցած, հա, ու վերադարձնում են տիրոջը, չէ, այդ տերը ինչա, ինչով են զբաղված, ինչ են անում, առաքիչներն են անում, կեղծում են փաստաթղթերը, կեղծում են ժամկետները, նորից նույն ապրանքը տալիս են մանր մունր խանութներին կամ շրջաններին, ովքեր որ գաղափար չունեն, թե փաստաթուղթ ուզեն, թե ինչ արտադրանք է, երբ է արտադրվել։ Հա, այսպիսի բաներ, այնքան շատ ստվերային ու կեղտոտ գործեր են անում, ես շատ, եթե պետ լինի, ես շատ մեծ սիրով ես կհանդիպեի իր հետ, այս արձազրույցը լիներ իր հետ, թող գան իրենցից, ես ամեն ինչով փաստով արդեն իրան, Զայրութս, ոնց ասեմ, ասում եմ սպառողին, որ դա ստուգված է, լավը չէ, մի կեր, ասում եք, քո գործը չի, ինձ համը դուր է գալիս, ուրեմն պետք է ուտեմ, համով չէ, այնպես որ համը որակ չի ունենում, որակը պետք է որակ լինի, տարան տվեցին գազանանոցին այդ մսամթերքը, ինչ արեցին, այս հարցը թող մտածի կառավարությունը, հա, վարչապետը մտածի, որ ինչ է արվում հետ վերադարձ սննդամթերքները, գնի դա նորից եմ ասում, կաթնամթեր, սննդամթերք, բանը խմորային, կամ տորթերը, խմորեղենները, որոնք կրեմային են, ես տեսել եմ, ես անձամբ ինքս բռնել եմ այնտեղը, որ իրենք այն փոքր քառակուսի թղթեր կա, նրա վրա է ժամկետը կպցրած, այդպես պետք է չլինի, տանում են, այդ թուղթը պոկում են, նոր ժամկետ են կպցրում և մեքենայի այդ խցիկում ես տեսա, թե ինչ է կատարվում, այսինքն առաքիչները պետք է լինեն բարեխիճ, նման բան չանեն, և այդքան շատ ինչ են անում, այսինքն բերում տալիս են խանութին, չի վաճառվում, հա, լավ, այդ էլ անցնենք, ախր շատ-շատ են թերությունները, ես չգիտեմ, որ ասեմ, որը